Շաբաթը մեկ այս ձևաչափով ես անդրադառնում եմ իմ նոր գրքին, ահա այս գրքի մասին է խոսքը, որը վերջերս է լույս տեսել եւ արդեն կա Բուկինիստ, Զանգակ եւ Ֆենիքս գրախանութներում։ Գրքի վերնագիրն է «Առաջնային պայծառության ճանապարհով», իսկ ենթավերնագիրը «Ազատ գրառումներ քաղաքական գաղափարների մասին»։ Գրքի առաջին գլուխը նվիրված է սոցիալիզմի եւ ազատականության, այսինքն լիբերալիզմի նմանություններին, որոնք են այդ հիմնական նմանությունները ըստ իս։ Առաջինը էսխատոլոգիա, այսինքն վախճանաբանությունը հայերեն ասած։ Հիմա ժողովուրդ մենք այսպես ենք ապրում, այնքան էլ լավ չի, բայց ի վերջո կգա մի պահ, երբ կսկսվի նոր պատմություն, երբ կսկսվի պայծառ ապագան։ Դա իհարկե կա նաև կրոններում։ Երկրորդը, դրանք ի վերջո համաշխարհային գլոբալ նախագծեր էին, այսինքն կլինի համաշխարհային ամբողջ երկրագնդում կլինի կոմունիզմ կամ ամբողջ երկրագնդում կլինի լիբերալիզմ, ինչպես ասում էին 90-ական թվականներին։ Եւ երրորդը, երրորդ նմանությունը, նրանք հավատում են առաջընթացին, այսինքն այսօր ավելի լավ է, քան երեկ, եւ անընդհատ գնում է սոցիալական առաջընթաց, այսինքն պատերազմները քչացել են, բռնությունները քչացել են, մարդիկ ավելի քիչ են զոհվում եւ այլն։ Ես հնարավորություն եմ տալիս ձեզ այդ երեք կետերը համեմատել իրականության հետ եւ գալ ձեր սեփական եզրակացություններին։